Անգլիական ժողովրդական հեքիաթներ։ Երեք խոզուկները։ Կային, չկային, երեք խոզուկներ կային։ Աղքատ էին ապրում խոզուկները, ու երբ մեծացան, մայր խոզը որոշեց ուղարկել նրանց աշխարհի տարբեր ծայրերը բախտ որոնելու։ Առաջին խոզուկը մնաց բարով ասաց եղբայրներին ու հեռացավ տնից։ Շուտով նա հանդիպեց մի մարդու, որը շալակած մի կապ ծղոտ էր տանում։ Խոզուկը քաղաքավարությամբ դիմեց մարդուն, խնդրելով ծղոտն իրեն տալ։ Դե մարդն էլ տվեց։ Խոզուկը վերցրեց ծղոտի այդ խոշոր կապը և դրանից իրեն համար տուն սարքեց։ Շատ չանցած գայլը հայտնվեց այդ կողմերում, տեսավ տնակը ու ներսում ապրող խոզուկի հոտն առավ։ Թակեց դուռն ու ասաց. «Խոզուկ ջան, խոզուկ, ներս թող ինձ»։ Բայց խոզուկը ճանաչեց գայլի ձայնն ու պատասխանեց. «Ոչ, ներս չեմ թողնի, երդվում եմ կզակիս մի հատիկ մազով»։ «Թե որ այդպես է, ասաց գայլը, ես կուռեմ, կփչեմ ու տունդ քամուն կտամ»։ Եվ նա ուռեց, փչեց ու տունը քամուն տվեց, հետո էլ կերավ խոզուկին։ Երկրորդ խոզուկն էլ մնաս բարով ասաց եղբորն ու ճանապարհ ընկավ։ Շուտով սա էլ հանդիպեց մի մարդու, որը շալակած ցախ էր տանում։ Խոզուկը քաղաքավարությամբ դիմեց մարդուն, խնդրելով ցախը իրեն տալ։ Դե մարդն էլ տվեց։ Խոզուկը վերցրեց ցախն ու իրեն համար տուն սարքեց։ Շատ չանցած գայլը հայտնվեց այդ կողմերում, տեսավ տնակը ու ներսում ապրող խոզուկի հոտն առավ։ Թակեց դուռն ու ասաց. «Խոզուկ ջան, խոզուկ, ներս թող ինձ»։ Բայց խոզուկը բանալու անցքից տեսավ գայլի ականջներն ու պատասխանեց. «Ոչ, ներս չեմ թողնի, երդվում եմ կզակիս մի հատիկ մազով»։ «Թե որ այդպես է, ասաց գայլը, ես կուռեմ, կփչեմ ու տունդ քամուն կտամ»։ Եվ նա ուռեց, փչեց, էլի ուռեց ու փչեց, մինչև որ տունը քամուն տվեց։ Հետո էլ կերավ երկրորդ խոզուկին։ Այժմ հերթը հասավ երրորդ խոզուկին։ Մենակ ճանապարհ ընկավ երրորդ խոզուկը և շատ չանցած հանդիպեց մի մարդու, որը շալակած աղյուս էր տանում։ Խոզուկը քաղաքավարությամբ դիմեց մարդուն, խնդրելով աղյուսը իրեն տալ, դե մարդն էլ տվեց։ Խոզուկը վերցրեց աղյուսն ու իրեն համար տուն սարքեց։ Շատ չանցած գայլը հայտնվեց այդ կողմերում, տեսավ տնակը ու ներսում ապրող խոզուկի հոտն առավ։ Թակեց դուռն ու ասաց. «Խոզուկ ջան, խոզուկ, դուռը բաց, ներս թող ինձ»։ Բայց խոզուկը դուռը բաց չարեց, որովհետև դռան տակից պարզ տեսավ գայլի ճանկերը։ «Ոչ, չեմ բացի», պատասխանեց խոզուկը, երդվում եմ կզակիս մի հատիկ մազով։ «Թե որ այդպես է, ասաց գայլը, ես կուռեմ, կփչեմ և տունդ քամուն կտամ»։ Եվ գայլը ուռեց ու փչեց, էլի ուռեց ու փչեց, էլի ուռեց ու փչեց, բայց չկարողացավ տունը քամուն տալ։ Հենց որ համոզվեց, որ ինչքան էլ ուռի ու փչի, միևնույն է, տունը չի կարող քամուն տալ, դիմեց խորամանկության. «Խոզուկ ջան, խոզուկ, գիտես, ես լավ ճակնդեղի տեղ գիտեմ, ուզում ես ասեմ»։ «Ասա», պատասխանեց խոզուկը։ «Դաշտում մարգագետնից այն կողմ է», ասաց գայլը։ «Եթե վաղը առավոտյան ժամը 6-ին պատրաստ լինես, կարող ենք գնալ և մի քանի հատ լավերից ջոկել ճաշի համար»։ «Դե լավ, կսպասեմ», պատասխանեց խոզուկը։ Բայց հաջորդ օրը խոզուկն էլ գայլին չսպասեց, վեր կացավ առավոտյան ժամը 5-ին, վազեց դաշտ, հավաքեց մի քանի լավ ճակնդեղ ու տուն եկավ, իսկ ժամը 6-ին հայտնվեց գայլը։ «Խոզուկ ջան, խոզուկ, պատրաստ ես», հարցրեց նա։ «Պատրաստ եմ, հապա ինչպես», պատասխանեց խոզուկը։ «Ես արդեն եղել եմ դաշտում և ճաշիս համար առատ ճակնդեղ եմ բերել»։ Գայլը շատ բարկացավ, բայց փափուկ ձայնով ասաց.
խոզուկ ջան, խոզուկ, ես գիտեմ, թե որտեղ են աճում հրաշալի խնձորներ։ Որտեղ, հարցրեց խոզուկը։ Մարգագետնի ծայրին, ծառի վրա։ Վաղը ժամը 5-ին պատրաստ եղիր, միասին գնանք։ Դե լավ, կսպասեմ, պատասխանեց խոզուկը։ Բայց հաջորդ օրն էլ խոզուկը չսպասեց գայլին։ Վեր կացավ առավոտյան ժամը 4-ին, վազեց մարգագետնի ծայրը, բարձրացավ խնձորի ծառը, բավական խնձոր հավաքեց ու հենց այն է ուզում էր ցած իջնել, երբ տեսավ ճանապարհով վազող գայլին։ Խոզուկը սարսափելի վախեցավ եւ մնաց ծառի գագաթին, ճյուղի վրա նստած։ Գայլը մոտեցավ ծառին ու ասաց. Խոզուկ ջան, խոզուկ, ինչու ինձ չսպասեցիր։ Հա, խնձորները լավն են։ Այո, շատ լավն են, պատասխանեց խոզուկը։ Առ, այս մեկը համտես արա։ Եվ նա մի խնձոր ցած գցեց, բայց այնքան հեռու, որ մինչև գայլը վազեց վերցնելու այն, խոզուկը իջավ ծառից ու փախավ տուն։ Հաջորդ օրը գայլը նորից եկավ, թակեց խոզուկի տան դուռը եւ ասաց. Խոզուկ ջան, խոզուկ, այսօր կեսօրից հետո տոնավաճառ կա։ Արի ժամը 3-ին միասին գնանք։ Լավ, պատրաստ կլինեմ, պատասխանեց խոզուկը, բայց խոզուկն այս անգամ էլ չսպասեց գայլին եւ մենակ գնաց տոնավաճառ։ Այնտեղ իրեն համար մի տակառ կարագ գնեց։ Կարագն ուսին վերադառնում էր, երբ հանկարծ տեսավ դիմացից եկող գայլին։ Խոզուկը սարսափելի վախեցավ, այնպես վախեցավ, որ մտավ տակառի մեջ ու թաքնվեց այնտեղ։ Բայց հենց տեղավորվեց, տակառը շրջվեց ու սկսեց ճանապարհով գլորվել բլրից ցած։ Գայլը այս տարօրինակ գլորվող տակառը տեսնելով շատ զարմացավ ու վախեցավ։ Այնքան վախեցավ, որ ետ վազեց տուն, այդպես էլ չգնալով տոնավաճառ։ Բլրի ստորոտում տակառը կանգ առավ, խոզուկը միջից դուրս եկավ ու գնաց տուն։ Շատ չանցած նորից հայտնվեց գայլը եւ թակեց դուռը։ Խոզուկ ջան, խոզուկ, ես չկարողացա գալ տոնավաճառ, որովհետեւ մի տարօրինակ կլոր բան ընկել էր հետևիցս ու ինձ քշում էր բլրից ցած։ Հա, բացականչեց խոզուկը։ Այդ ես եմ քեզ այդպես վախեցրել։ Տարօրինակ կլոր իրը, որ ասում ես, ընդամենը իմ կարագի տակառն է եղել, ես էլ մեջն էի։ Այս լսելով գայլը շատ բարկացավ եւ ասաց. Վերջ, ես էլ չեմ կարող դիմանալ։ Հիմա ես կբարձրանամ տանիք, ծխնելույզով կիջնեմ ցած ու քեզ կուտեմ։ Այս ասելով գայլը բարձրացավ տանիք, բայց խոզուկն իրեն չկորցրեց։ Վառարանում լավ կրակ բորբոքեց ու մի մեծ կաթսայով ջուր դրեց վրան։ Հենց որ լսեց ծխնելույզով ցած իջնող գայլի աղմուկը, բաց արեց կաթսայի կափարիչն ու գայլը ուղիղ ընկավ եռման ջրի մեջ։ Հետո խոզուկը նորից ծածկեց կաթսան ու սպասեց, մինչև գայլը լրիվ եփվի։ Իսկ ընթրիքի ժամանակ էլ անուշ արեց։ Այսպես երջանիկ ապրեց խոզուկը իր աղյուսե տնակում։